Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նայեք, մենք դու գիտենք համար 17-ն ենք։ Շատ վատ հարևանությամբ ենք այդ թվերի մեջ։ Զզվելի հարևանությամբ։ Հաջորդն ենք։ Պատկերացրեք, թե ինչ ապրումներով մենք պետք է գնանք և այդ քվեաթերթիկը վերցնելուց, որը շփում է ունենալու արյունոտ քվեաթերթիկի հետ։ Դրանով էլ կանցնենք ոչինչ և կհաղթենք։ Սիրելի ժողովուրդ, առաջի հերթին շնորհակալություն, որ այս եղանակի ժամանակ այստեղ եք և պատրաստ եք մեզ լսել։ Մենք էլ եկել ենք այստեղ ձեր տրամադրությունը հասկանալ և ձեր տրամադրությունը մեզ ոգևորում է։ Շնորհակալություն, սրտան շնորհակալություն։ Սիրելի ժողովուրդ, եղել եմ 10 տարի նախագահ, անցել եմ 2 շատ հագեցված քարոզարշավով։ Նախագահության ժամանակ բազմաթիվ հանդիպումներ եմ ունեցել ի պաշտոնե։ Երբեք չի եղել որևէ հանդիպման ժամանակ, որևէ հանրահավաքի ժամանակ, որևէ շփումների ժամանակ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ինձ հարցնի, ասի պարոն նախագահ, կարող է պատերազմ լինի։ Չի եղել։ Սա փաստ է, 10 տարի այդպիսի խնդիր մեր առջև երբեք կանգնած չի եղել, որովհետև մարդիկ վստահել են բանակին, որովհետև մարդիկ իմացել են, որ մենք հզոր ենք և յուրաքանչյուր պատերազմ ավարտվելու է թշնամու պարտությամբ։ Այս համոզմունքը եղել է։ Երկիրը ստաբիլ զարգանում էր և դա հնարավորություն էր տալիս մեզ բարձրացնել անգամներով, կենսաթոշակներ, աշխատավարձեր։ Մենք լավ հարաբերություններ ենք կառուցում աշխարհի բոլոր երկրների հետ։ Ռազմավարական հարաբերություններ Ռուսաստանի հետ, Եվրամիության հետ, անդամակցել են բազմաթիվ միջազգային կազմակերպություններին, երբեք մեկը մյուսին չհակադրելով, հասկանում եք, չհակադրելով։ Մենք այն ժամանակ արդյունավետ բանակցություններ ենք վարում Արցախի հարցի կարգավորման շուրջ։ Եվ այդ բանակցությունները Մինսկի խմբի ներքո էին ընթանում, Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, Ֆրանսիա։ Այս ամենը մեկ արկածախնդիր մարդ եկավ ու քանդեց։ Բայց ոնց ինքը եկավ։ Եկավ, համոզեց ժողովրդին, խաբեց ժողովրդին և ընտրվեց։ Սա փաստ է։ Ընտրվելուց հետո սաբոտաժի ենթարկեց ամբողջ բանակցային գործընթացը, ավիրեց ամեն ինչ։ Ես կփորձեմ ժողովուրդ ջան, կարճ, լավ, ես շատ կարճ մի փոքր մի պատմություն ասեմ և սրանով ձեզ բանի տակ չդնեմ, կներեք, ուղղակի չեմ կարող նայել ոնց է մեր ժողովուրդը ոնց է թրջվում։ Մի մարդ գալիս է հիվանդանոց, գալիս է բժշկի մոտ, ասում է բժիշկ ջան, սաղ մարմինս ցավում է։ Ասում է տենց չի լինում էլի։ Ոնց է ցավում։ Դե ասում է ցավում է, գլուխս ցավում է, ձեռքս ցավում է, ասենց մատը տանում ասում է, գլուխս ցավում է, ձեռքս ցավում է, ոտս ցավում է, փորս ցավում է։ Այս բժիշկը շշմում է, ասում է, սա դոկտորական դիսերտացիայի նյութ է։ Մի հատ կոնսիլիում են հավաքում, սա բժիշկները հավաքում են, ասում են, այս ինչ նոր հիվանդություն է հայտ եկել։ Ժողովուրդ ջան, հետո պարզվել է, որ այդ մարդու մատը ջարդված էր։ Որտեղ են կպնում էր, ցավում էր,
մենք մի հատ ջարդված մատ ունենք, անունը Նիկոլ Փաշինյան, որը պետք է պոկել եւ վռնդել։ Շնորհակալություն ձեզ ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ։ Էլի բանկար ասելու, բայց չեմ ուզում չարաշահել այս վիճակը։ Շնորհակալություն, ուրեմն, միասին կարող է, միասին հունիսի 7-ին, համար 17-ին, համար 17-ին, համար 17-ին, շնորհակալություն ձեզ, շնորհակալություն ձեզ։